Համեցեք, պարոն Միրզոյան։ Հայաստանի Հանրապետության ազատ քաղաքացիներ, եկել է պահը, երբ մենք կարող ենք կանխել Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետով իշխանավարումը, վերջ տալ ՀՀԿ իշխանությանը և կերտել մեր երազանքների Հայաստանը։ Դրա համար անհրաժեշտ է, որ ապրիլի 13-ին ժամը 18:30-ին դուք գաք ազատության հրապարակ, որտեղ մենք միասին կվառենք մեր ազատության ջահը, ապրիլի 13-ին, 18:30-ին ազատության հրապարակում։ Ոնց շոուն չստացվեց։ Բացեք դռները, թող նորմալ աշխատեն, երեխեք։